Այսօր առավոտյան երկու պաղեստինցիներ Երուսաղեմում ավտոբուսի կանգառում կրակ են բացել մարդկանց վրա, երեք մարդ զոհվել է, ևս 11-ը վիրավորվել։ Անվտանգության աշխատակիցներն ու իսրայելցի զինվորականը, որ կանգառի մոտ էր, սպանել են հարձակվողներին։ Հարձակումն իրականացրել են արևելյան Երուսաղեմում բնակվող Համասի անդամներ՝ Մուրադ և Իբրահիմ Նամրեր եղբայրները։ Երուսաղեմում հրաձգությունը տեղի ունեցել Իսրայելի և ահաբեկչական ճանաչված Համասի միջև ժամանակավոր հրադադարը ևս 1 օրով երկարաձգելու պայմանավորվածության ֆոնին։ Նախորդին ծայրահեղական զինյալները ազատ են արձակել 16 պատանդերի։ Իսրայելն իր հերթին վերադարձրել էր 30 պաղեստինցի բանտարկյալների, կանանց և անչափահաս տղաների։ Իսրայելի և Համասի միջև ժամանակավոր զինադադարը մեծ դժվարությամբ համաձայնեցվեց նոյեմբերի 24-ին։ Այս ընթացքում ըստ իսրայելական Ուcom-ի Համասի զինյալները ազատ են արձակել հոկտեմբերի 7-ին Իսրայելի վրա հարձակման ժամանակ պատանդ վերցրած 86 քաղաքացիների, 66 իսրայելցու և 20 օտար երկրացու։ Դեր գերության մեջ են 146 իսրայելցիներ ու 15 օտար երկրացիներ, ընդ որում կանգերիներ, որոնք պաղեստինյան այլ ծայրահեղական խմբավորումների ձեռքում են։ Զինադադարի վերջնաժամկետը վաղն առավոտյան կլրանա։ Նոր պայմանավորվածության մասին դեռ չի հայտարարվել։ Այս մեկ շաբաթվա ընթացքում Գազա ավելի շատ մարդասիրական օգնություն է մտել։ Պաղեստինյան կարմիր մահիկի փոխանցմամբ ընդհանուր առմամբ 1000-ից ավելի բեռնատարներ են մտել Գազայի հատված։ Մի շարք միջազգային կազմակերպություններ, սակայն բազմիցս հայտարարել են, որ Գազա մտնող օգնության ներկայիս ծավալը բավարար չէ։ Տեղի բնակիչների կարիքները հոգալու համար օգնությունը մեծացնելու անհրաժեշտության մասին խոսել է նաև Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Մենք մեծացնում ենք մարդասիրական օգնությունը Գազա, որպեսի համոզվենք, որ Գազայի ժողովուրդն ունի այն, ինչ անհրաժեշտ է։ Հետագա օրերին մենք կանենք այն, ինչ հնարավոր է զինադադարը երկարաձգելու համար։ And more humanitarian assistance in. Anthony Blinken-ն այսօր առավոտյան է ժամանել Իսրայել մարտերի դաթարը երկարաձգելու հարցը քննարկելու համար։ Սպիտակ տունն իր հերթին հայտարարել է, որ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը վճռական է դրամադրված Համասի կողմից պահվող բոլոր պատանդների ազատ արձակման հարցում։ Մյուս կողմից Վաշինգտոնը ցանկանում է, որ Իսրայելը սահմանափակի իր մարտական գոտին Գազայի հատվածում ռազմական գործողությունները վերսկսելու դեպքում պաղեստինցիների շրջ անում մեծ կորուստներից խուսափելու համար։ Իսրայելի իշխանությունները պնդում են, երբ ավարտվի պատանդների և պաղեստինցի բանտարկյալների փոխանակման գործընթացը, իսրայելական բանակը շարունակելու է ռազմական գործողությունները Համասն ամբողջությամբ ոչնչացնելու համար։